6 ամիս հետո Քարֆուր ֆրանսիական սուպերմարկետների ցանցը ներկայացված կլինի Հայաստանում, այն կտեղակայվի նորաբաց Երևան մոլում։ Այս մասին Ազատության հետ զրույցում տեղեկացրեց Քարֆուրի հայաստանյան ներկայացուցիչ Քրիստիան Նալը։ Վերջինիս փոխանցումը արդեն երկար ժամանակ է, որ իրենք ծրագրում էին Երևան գալ, եւ առաջիկա 6 ամիսների ընթացքում պատրաստ կլինեն ներկայանալ իրենց ապրանքատեսակներով։ Ի պատասխան մեր հարցի, թե արդյոք ճիշտ է, որ ընկերությունը որոշակի խնդիրներ է ունեցել հայաստանյան շուկա մուտք գործելու համար, Քրիստիան Նալը պատասխանեց. Բոլորովին ոչ։ Մենք շատ ուրախ ենք, որ ներկայացված ենք լինելու Հայաստանում ի շահ ողջ հայ ժողովրդի, հայ գնորդների, եւ դա շատ կարեւոր է մեզ համար. We are very happy to be present in Armenia for the benefit of all Armenian people. Armenian customer, and this is very important for us. Քրիստիան Նալին հիշեցրինք, որ Քարֆուրը ցանկություն ուներ ներկայանալ մեկ այլ Երևանյան մոլում՝ Դալմա Գարդենում, ինչու այդ դեպքում փոխեց ցանկությունը։ Պարոն Նալն ասաց, թե դա շատ երկար պատմություն ունի։ Եկեք խոսենք ապագայից, հորդորեց նա, հույս հայտնելով, որ ապագան պայծառ է լինելու։ Let's talk about the future. Please. The future will be bright, you think? I do believe. Look around. Նայեք ձեր շուրջը, ամբողջ Հայաստանը սպասում է Քարֆուրին, եւ մենք կանենք ամեն ինչ, որպեսզի բավարարենք հայ գնորդներին, ասաց Քրիստիան Նալը։ Նշենք, որ Քարֆուրի հայաստանյան ներկայացուցիչի հետ զրուցելու հնարավորություն ունեցանք Երևան մոլի բացման առողջանը, որին ներկայ էր նաեւ երկրի ղեկավար Սերժ Սարգսյանը։ Առևտրի համալիրի սպիտակ ժապավենը կտրեցին Երևանի քաղաքապետ Տարոն Մարկարյանը եւ Երևան մոլի տնօրեն Վազրիկ Սարգսյանը։ Վերջինս պատասխանելով Ազատության հարցին նույնպես վստահեցրեց, որ 2014 թվականի 3-րդ եռամսյակում արդեն Քարֆուրը կգործի։ Որևէ բան չի խոչընդոտելու բացմանը, չի ստացվի այնպես, որ վերջում մեկ այլ մոլ բացվի Քարֆուրի փոխարեն, ինչպես որ եղավ Դալմա մոլի փոխարեն։ Հա։ Ուրեմն այսօրվա դրությամբ ոչ մի խոչընդոտող բան չկա, ոնց որ պլանավորված էր եւ շինական աշխատանքները եւ բոլոր ընթացքը գնում է այնպես նորմալ, եւ մենք պլանավորում ենք, ինչպես ասացի, բացումը 14 թվականի 3-րդ եռամսյակում Քարֆուր հիպերմարկետի։ Իդեպս տնօրենի Երևան մոլի ընդհանուր մակերեսը 60,000 քառակուսի է, որից 10,000-ը տրամադրվելու է Քարֆուրին, վաճառասրահների, ինչպես նաև ավտոկայանատեղիի եւ պահեստների համար։ Նշենք, որ մեր խնդրանքով առևտրային համալիրի ճարտարապետը ցույց տվեց նաև այն տարածքը, որտեղ պետք է գործի Քարֆուրը, սակայն այդ տարածքում դեռևս որևէ ցուցանակ չկար, ինչը կփաստեր, որ այնտեղ ներկայացված է լինելու ֆրանսիական հիպերմարկետը։ Ինչ վերաբերում է նորաբաց Երևան մոլի սեփականատերերին, ապա ըստ տնօրենի ներդրողները 4 ընկերություններ են, որոնցից 3 արտասահմանյան ընկերություններ են, հիմնականում արաբական եմիրություններից։ Ներդրողներից մեկը հայաստանցի գործարար է, Նորայր Խաչատրյանը։ Ընդհանուր առմամբ առևտրային համալիրի վրա ծախսվել է $50 միլիոն։ Հիշեցնենք, մամուլը գրում էր, որ մայրաքաղաքում կառուցված այս նոր առևտրային համալիրի սեփականատերերից է նաև պետ եկամուտների կոմիտեի նախագահ Գագիկ Խաչատրյանը, սակայն պեկը հերքել է այս տեղեկատվությունը։ Երևան մոլի տնօրեն Վազրիկ Սարգսյանը մեզ է զրույցում նույնպես հերքեց, նշելով, որ սեփականատերերից Նորայր Խաչատրյանը Գագիկ Խաչատրյան հետ որևէ կապ չունի։ Ոչ մի կապ չունի։ Խաչատրյան շատ տարածված ազգանուն է, ես վստահ եմ, որ ընդամենը դրա։ Իդեպ Երևան մոլի բացմանը մասնակցում էր նաև գործարար падգամավոր Սամվել Ալեքսանյանը, վերջինս Ազատության հետ զրույցում փոխանցեց, որ նորաբաց այդ կենտրոնում Երևան Սիթի չի լինելու։ Ինչ վերաբերում է այն հարցին, թե արդյոք Քարֆուրի գործնեայությունը չի խանգարելու իր Երևան Սիթիներին, հաշվի առնելով, որ Քարֆուրը հայտնի է ավելի էժան ապրանքատեսակներով, Սամվել Ալեքսանյանն ասաց, թե բիզնեսով չի զբաղվում, սակայն մեր խոսակցությանը ներկա մի տարեցքին Ալեքսանյանին հիշեցրեց նրա բիզնեսների մասին։ Քարֆուրի ներկայությունը չի վնասի ձեր գործնեայությանը։ Ջան, ես բիզնեսով չեմ զբաղվում, ցավը բան։ Ո՞վ բիզնեսով զբաղվում է Յանացի։ Մեր մոտ Սիթի քոնը, չի՞։ Երրորդ կլասի։ Ո՞վ ասի։ Ես եմ քեզ տեսել ջիպով եկել մտել ես։ Ո՞չ ընդե։ Քանուցը մեր մոտ։ Իե։ Մայրը պոտով էլ է դումում։ Նա ավելի հերիքա սուտ խոսած։ Հիսուսը ի՞նչ ասում, սուտ մի խոսա։ Ավետարան կարդում ես Սուրբ գիրքը։ Պապիրանները լավ հիշի։ 10 պապիրանը։ Շուտ մի խոսա, շուտ մի վկայ։ Բազմազավակի հայրը, ես բազմազավակի տատիկ եմ։ Ավելի ուշ մեզ է զրույցում Սամվել Ալեքսանյանը, անդրադառնալով Քարֆուրի եւ Երևան Սիթիի հնարավոր մրցակցությանը, փոխանցեց, թե երբ ֆրանսիական սուպերմարկետների ցանցը կբացվի, այն ժամանակ էլ կտեսնենք։ Ես չեմ կարասեմ, Քարֆուրը կգա Երևան։